Բարև ժողովուրդ ջան։ Ես էս տիկնոջը ընդհանրապես չէի ուզում անդրադառնել, հասկանում եք, որ ընդհանրապես չէի ուզում անդրադառնել, դաժե իմ մոտիկ հարազատ գաղափարակից ընկերներից մեկի հետ ինքը կոնֆլիկտ ունեցավ, ես ասի դե կնոջ զրույց է, չխառնվեմ այդ կնոջ զրույցի մեջ, բայց հիմա արդեն կնոջ զրույց չի ասի, այս արդեն երկրի զրույց է, որը որ պիտի ես խառնվեմ, որովհետև ինքը իրան արդեն շատ բաներ է թույլ տալիս, ասեմ, որ այս կինը էլ արդեն Նիկոլի ցուցակի մեջ կա, հասավ իր նպատակին։ Ընտրությունների մեջ այս կինը կա։ Դրա համար սա իրա ճղելով հասավ իր ուզածին։ Այս Աստված մեծ է, հալբատ։ Նայենք էլը, հետո նայենք։ Կան հարաբերությունները մեր կարգավորի, կարգավորվի երկու պետությունների մեջ։ Այո, դուք մեր պետության մեջ թուրքեր կտեսնեք։ Ու յուրաքանչյուր նման պահվածք ստանա տուժ ու տուգանք։ Սա մեկը միշտ հիշեք։ Մենք թույլ չենք տա, որ ձեր նմանները խայտառակեն մեզ։ Մեզ հանեն վախկոտ նազարներ, թուրքին տենանք ու վախենանք։ Բա, ելի, մենակ ետ է մնում պակաս, որ մենք տեսնեինք թուրքին ու վախենայինք։ Կարճ ասած, հարմարվեք այդ մտքի հետ, որ թուրքի հետ մենք դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատելու ու մի տարի հետո կլինի, թե երկու տարի հետո կլինի, այո, թուրքը հայտնվելու է մեր պետության մեջ, ինչպես որ ռուսն է հայտնվում մեր պետության մեջ, որովհետև մենք հələ բացահայտելու ենք Եղեռնի մեջ ով էր փաթաթված, դաշնակներից բռնած, ռուս չակերտավոր եղբայրներից ելած։ Ուրեմն այս տիկինը բանից պարզվում է, որ 28 տարի ապրել է Ռուսաստանում, 28 տարի մի հատ ցելիկ կյանք։ Դե այդպես ընկնում է էջից մեջ բաման, ԿԳԲ-ից էր խոսում, բան, վառված, սենց ասած, ռսից, Իվանից վառված տիկին, հա։ Տիկին, քեզի զոռով էին պահում Ռուսաստանում։ Հիմա ես Եվրոպայում եմ խոսքի, որ գնամ էլ հեչ նեմեցի խերն էլ չի, ես տեղ եմ, թե ստե չեմ։ Ինչ ռսի Իվանի խերին էր դու գնացել էր, թե մնացել էր, հա։ Չէր ուզում չմներ այդ երկրում։ Բրիտոն քո ասած դու հիմա հաստատում ես, որ էլ հարցը թուրքերն են մեզի կոտորել, թե ռսներն են դաշնակների հետ մեզի կոտորել։ Ու ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որոնք որ այս սենց տիպի մարդկանց նայում են արա, հա։ Ես էլ եմ ասում, էլ եմ ասում, կրկնում եմ, երբ որ մեր մոտ սաղ ռովնի լինի, հանգիստ լինի, խնդիրներ չունենանք մեր հարևան երկրների հետ, ուզում ենք, չենք ուզում, մեր հարևան երկրներն են Ադրբեջանը ու Թուրքիան։ Հարևան երկրներ են։ Պետք է մի օր մենք այդ հարցը լուծենք։ Բայց որ մենք ունենք մեծ խնդիրներ, տիկին, Բոբո, Նիկոլա Զավր, որ ասել է Նիկոլա Զավր, հենց քո մասին է խոսքը, տիկին Նիկոլա Զավր, երբ որ մենք ունենք 5000 զոհեր, երբ որ մենք ունենք սահմանի խնդիրներ, տիկին Նիկոլա Զավր, երբ որ մենք Բաքվի բերդերում ունենք գերիներ, տիկին Նիկոլա Զավր, մենք դրա մասին հələ պիտի չխոսանք։ Հասկացա՞ր, տիկին Նիկոլա Զավր։ Ոչ ամոթ ունեք, ոչ թասիբ ունեք, բլեջ։